Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի նախագահություն։ Ստիպված եմ նորից անդրադառնալ երիտասարդ, բայց բազմամտիր պարոն Մարությանին։ Պարոն Մարության, մի շարք հարցեր կան, դուք որպես իրավաբան պետք է երևի թե ծանոթ լինեիք բարձրագույն ուսումնական հաստատությունների խորհրդի ձևավորման կարգին, որը հաստատվել է 2005 թվականի հուլիսի 18-ին կառավարության որոշմամբ։ Ես հիմա քաղաքական հարցին կանդրադառնում։ Հիմնադրի անունից խորհրդի անդամները առաջադրում Հայաստանի Հանրապետության վարչապետը պետական պաշտոն զբաղեցնող անձանցից 25% պետական պաշտոն։ Պետական պաշտոնում կարող են նաև ունենալ քաղաքական գործիչներ, բայց միևնույն ժամանակ չի ենթադրում, որ քաղաքական գործիչ երբ որ լինում է խորհրդում որևէ 1-2 հոգի, դա միջազգային, դուք էլ դրսում սովորած մարդ եք, կտեսնեք, որ քաղաքական գործիչներ կան, որոնք եղել են տարբեր խորհուրդներում, դա չի ենթադրում քաղաքականացում, կարա մարդ չլինի և քաղաքականացված լինի։ Դպրոցները քաղաքականացված են եղել առանց այնտեղ պետական պաշտոն լինելու։ Եվ հիմա այնտեղ համատարած դա մաքրվել է, դժվար է այդ չնկատելը, որ առաջի օրվանից պայքարը մղվել դպրոցների ապա քաղաքականացման դեմ, նաև խորհուրդների։ Հիմա նայեք, Երևանի պետական համասանի խորհրդի նախագահ կուսակցական չէ, դեռ ավելին ժամանակին այլ ուրեմն նախապատվություններ ունեցել։ Բժշկական համասանի խորհրդի նախագահ Վահան Արծրունին կուսակցական չէ։ Շիրակի պետական համասանի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը կուսակցական չէ։ Պոլիտեխնիկի խորհրդի նախագահ Հովիկ Մուսայելյանը կուսակցական չէ։ Ճարտարապետաշինարարական համասանի խորհրդի նախագահ կուսակցական չէ։ Անկախ բիզնեսմեն է ու համարյա թե բոլորը, սա չպեսնել նախկինի հետ և ասել նույն ՀՀԿ-ական բանն եք անում, էլի անբարոյականությունն է, ոնց որ դուք եք ասում։ Ասենք ոնց կարելի է այս ակնհայտ ակնառու բաները չտեսնել։ Երբ որ Վանաձորի համասանի խորհուրդն էր ձևավորվում, երեկ նախարարը հիշացրեց, ես տեսա ձեր գրագրությունը, ես եմ զանգել ձեր եղբորը Քրիստ Մարությանին, ինչի համար, որովհետև տեսել ենք, որ Քրիստ Մարությանը բավականին մեծ գործ է անում Քոաֆ Սմարթ կենտրոնում, և իր արժանիքները, գիտելիքները գնահատելով խնդրել ենք, որպիսի լինի հոգաբարձությունների խորհրդի մեջ Վանաձորի։ Ես մեծ հաճույքով կհրաժարվեմ բոլոր խորհրդի անդամներից բոլոր, բայց գիտեք ինչն է խնդիրը, որ շատ մարդիկ հրաժարվում են լինել խորհրդի անդամներ, որովհետև դա հասարակական գործը ավելորդ ծանրաբեռնվածությունն է։ Եվ ես ձեզ ասեցի, հիմա դուք կարող եք ասել, ես կարգը փոխեիք, չէ, որտեղ պետական պաշտոններ են։ Եվ ասեմ ձեզ, դուք երեկ հիշատակում եք աշխատակազմի ղեկավարին, աշխատակազմի ղեկավարը, երբ որ առաջարկվել ագրարայինի խորհրդի անդամ, ինքը աշխատակազմի ղեկավար չի եղել, պարոն Խանդանյանը չի եղել կուսակցական, երբ որ առաջարկվել է, ասենք սա ակնհայտ փաստեր են, այս փաստերի մասին ենք խոսում, հետո ասել խցկվել խորհրդի մեջ, նույն հաջողությամբ կարանք ասենք, որ էլի խցկվել խորհրդի մեջ, ինչ արտահայտություն է, պարոն Մարության, չեն խցկվում, առաջարկվում է, ձեր եղբորը առաջարկվում է, գալի ներառվում է, ոչ թե խցկվում, որևէ մեկը չի ուզում խցկվել որևէ խորհրդի մեջ։ Եվ ձեզ ասեմ, այնքան այդ ինչ պաշտոն չի խորհրդի անդամ լինելը կամ չգիտեմ ինչ չի, որ մեծ ցանկություն կա, 99%-ին համոզելով խնդրելով ենք այդ խորհուրդներում ներառը, համոզելով, հիմա որովհետև ես բացատրեցի ձեզ նորից հարամաչելի մարդկային լեզվով, որ բացատրում եմ հիմա ձեզ, շուտով մենք սպասում ենք բարձրագույն կրթության մասին նոր օրենքի նախագծին, որտեղ ընդհանրապես այդ հարցը դուրս է գալու օրակարգից, և այդ հարցը բերել այսօր օրակարգ, այդ հարցը այսօր քննարկել, առնվազն ճիշտ չի։ Հետո էլ ասենք երեկվա խոսացածը վերցնում եք, ոնց ուզում մեկնաբանում եք, կամ լսողության այդ խնդիր կա, կամ տրամաբանության, ուրիշ խնդիր այստեղ չկա։ Իսկ ինչի են կառավարության, կառավարչական մարմինները մասնակցում դրա, պարոն
համազգաս Դանելյանը շատ լավ բացատրեց։ Գույքը պետական է։ Ես արդեն ձեզ ասում եմ, եկեք քննարկենք այդ գույքը, միգուցե պետք է տալ բուերին ինքնավարության մակարդակը բարձրացնել։ Չէ, դուք էլի գալիս եք խոսում եք խորուրդ, խորուրդ, խորուրդ ու կարճել եք երկու համասարաններից։ Բաց ասեք էստեղ, ինչի եք այդ երկու համասարանների մասին տենց հետաքրքրված, ագրարային եւ ԵՊՀ։ Այդ երկուսում դուք ունեք հետաքրքրություններ, որովհետև մեկում ձեր տեխնացուներից մեկը ձեր ընկերն էր։ Դե ավելի վատ որ ընկեր չունեք, պարոն Մարոյան, ավելի վատ։ Մենք գործով չենք քաղաքականացնում, պարոն Մարոյան, մենք դեռ ավելին գործով ապացուցել ենք ամիսների ընթացքում, որ դեմ ենք քաղաքականացմանը։ Խորհուրդների անդամների հարցով էլ արդեն իսկ ասացի, որ սպասում ենք օրենքի նախագծին, երբ որ այդ հարցը մեկը միշտ կլուծվի։ Ես փաստեր բերեցի, կարամ բոլոր համասարանները հերթով գնան վրայով, խորհրդի նախագաները, որևէ մեկը կուսակցական չի։ Որևէ մեկը, ես խորհրդի անդամներ գնացել եմ, ես խորհրդի անդամներ գնացել եմ, բայց դա չի նշանակում, բուը կուսակցականացած, դեռ ավելի, մենք ամբողջ կյանք պայքարել ենք կուսակցականացման դեմ, հիմա եկել եք ասում եք կուսակցական։ Խորհրդի անդամը լինել այնտեղ չի նշանակում բուը դարձնել քաղաքականացնել։ Սա պարզ տրամաբանություն է։ Պարզ տրամաբանություն է։ Զարմանալու որ այս տրամաբանությունը ձեր համար հասու չի։ Պարզ հարցին պատասխանում եմ պարզ տրամաբանությամբ։ Լավ, թերևս հասկանում եմ, պարոն Մարոյան, կարծում եմ հավանաբանչելի ձևով ասեցի մնացածը։ Ինչ վերաբերում է կառուցողականին, միշտ պատրաստ ենք կառուցողականին խոսելու, միշտ պատրաստ ենք քննարկելու, եւ ես ձեզ ասում եմ, բերեք քննարկենք լուրջ հարցեր։ Լուրջ հարցեր նույն այդ օրենքի հետ կապված, ինքնավարության սկզբունքների հետ կապված, որտեղ մեծ իմաստով դա ինքնավարության սկզբունքներն են։ Քննարկենք այդ հարցերը, գան կոնսենսուսի եւ լուծում, եւ ոչ թե իրար մեղադրենք, ինչ որ լսում ես, չգիտեմ, տենում ես, ասում ես, ասենք այդ ոչ չի էլ խոսալու։ Շնորհակալություն։